Բոլորը, ում մասին ես գրում եմ, ապրում են իմ մեջ և իրենց ներկայությամբ ապացուցում են, որ մինչ այս նրանց մասին ցանկացած գրառում կեղծ է և կեղծ է հնչում այն պատճառով, որ ես մտածում եմ նրանց մասին անսպառ սիրով։ Ահա, այս նախադասությունը ինձ արդեն կեղծ է թվում։ Ինչևէ, ես կսկսեմ հեղինակի ավանդական նախաբանով։ Այն, ինչ ես ուզում եմ ձեզ ներկայացնել, պատմվածք չէ, ավելի շատ սիրողական ֆիլմ է։ Ովքեր տեսել են նկարահանված նյութը, ինձ զգուշացրել են, որ պետք չէ հուսալ մեծ շահույթ ունենալու մասին։ Սիմոր Բարև։ Բարև։ Արդեն երկար ժամանակ է ինձ մոտ պահում եմ քո գրքույկը։ 187 բանաստեղծություն։ 22 տարեկանում դու բազմաթիվ բանաստեղծություններ էիր կուտակել։ Ես ցանկացած ստեղծագործություն գրելիս այն արդեն պատկերացնում էի վաճառքի անված։ Եվ քեզ անընդհատ համոզում էի, որ տպագրես քո բանաստեղծությունները։ Չի կարելի։ Դեռ չի կարելի։ Ստեղծագործությունները չափազանց արևելյան են, չափազանց լոտոսային։ Այնպեսի տպավորությունը ասես հեղինակը մեջքով է շրջվել իրեն շրջապատող աշխարհին։ Ես ուտում եմ մեր սառնարանի ուտելիքը։ Քշում եմ 24-երը։ Ոստավ ընտանում եմ մեր տեղերը, երբ հիվանդ եմ և այսեր եմ կապում մեր սովետական բանակի հետ, բայց իմ գործերում ոչ մի տող չի արտահայտում այդ իրականությունը։
Այս տարիների ընթացքում ես մի տարօրինակ, բայց անհերքելի բան հասկացա։ Իրականում ես կարիք ունեմ, որ ինձ հետ խոսեն, հարցնեն, պարզեն ամեն բան, հենց այս մահացած մարդու մասին։ Հիմա ամեն բան պարզ է։ Մի մեծամիտ երկատված վստահություն ունեմ, որ այս աշխարհում ես քեզ բոլորից լավ եմ ճանաչում։ Սիմորն ամուսնանում էր։ Այդ ժամանակ ես պլևրիտով պառկած էի հոսպիտալում։ Ինձ ընդամենը 2 օր տվեցին, իսկ դա նշանակում էր, որ ես հազիվ թե հասցնեի հարսանիքին մի քանի ժամ մնալ և վերադառնալ։ Ես 2 ժամ ուշացա, բայց պարզվեց, որ կարող էի ավելի ուշ գնալ, քանի որ Սիմորը անհասկանալի պատճառով չէր ներկայացել։ Երբևիցե այսպիսի շոկ օր չեմ հիշում։ Իսկ ինչպես է ձեր սիրելի մայրիկը։ Դուք Կարլենն եք, այդպես չէ։ Ոչ։ Իրոք։ Չափազանց նման եք նրան։ Ձեզ չեն ասել։ Երբեք։ Իսկ դուք հարսնացուի ընկերն եք, թե փեսացուի։ Ճիշտն ասած ես նրա Ավելի լավ է լռեք, եթե դուք փեսացուի ընկերն եք։ 2 րոպե ձերքս ընկներ։ Քիշատիչ։ Կատակ չեմ անում։ Իսկ որևէ մեկը տեսել է նրա հարազատներին։ Ոչ։ Նրանց մի մասը Մոսկվայում է, մյուսը եսին որտեղ։ Շատ կուզեի տեսնել նրանց։ Եվ ինչ կանեիր նրանց։ Չգիտեմ, ամեն ինչ կասեի։ Տանել չեմ կարողանում նման բաներ։ Արյունս եռում է։ Ինչ։ Չի կարելի այդպես ներխուժել մարդկանց կյանք, հետո թողնել ու փախչել։ Ցավոք ես երբեք չեմ տեսել այդ երիտասարդին։ Վերջերս եմ իմացել, որ Միրան նշանվել է։ Իրեն ոչ ոք չի տեսել։ Նույնիսկ ես։ Մենք 2 անգամ հարսանիքի փորձ արեցինք եւ ամեն անգամ Միրայի խեղճ էր փոխարինում նրան։ Միայն այն պատճառով, որ նա մեքենա չէր գտնում, որ Ղարաբաղից գար։ Վերջապես 3 գիշերը եկավ։ Ժամը 1-ին, ինչ որ անկապ զինվորական մեքենայով։ Եվ այդ ժամին գժի նման զանգում է Միրային ու կանչում նրան այն հյուրանոցը, որտեղ մնացել էր։ Խեղճ տղան պետք է խոսեր Միրայի հետ։ Դե դուք գիտեք Միրայի մաքուր հոգին։ Նրա միամտությունից օգտվում է ամեն պատահած։ Ու այդ տղան խոսում է նրա հետ այդ զզվելի հյուրանոցում մինչև առավոտվա 7-ը։ Իսկ որ հյուրանոցում։ Չգիտեմ որ հյուրանոց։ Իսկ ձեզ ինչ։ Դուք նրա ընկերն եք։ Մենք միասին ենք մեծացել։ Երջանիկ մարդ եք։ Էջի։ Ներողություն։ Vay.
Գլուխը։ Սիմոն։ Զոզո։ Այո, Զոզո։ Կրոտել էիր։ Մեր վերջին հանդիպումից հետո շատ բան չի փոխվել։ Միայն մազերը դել չկան։ Սիբիլա, Էրիկա, թող մոր քիչ ամստանա։ Չէ, բայց դուք տեսաք։ Ինչպես կարելի է այսպես մեքենա վարել։ Բա որ մեզ հարված էր։ Իրոք չի կարելի։ Ոստիկանն էլ ոչինչ չգիտի, ասում է պետք է սպասենք մինչև մեքենա տեղափոխեն։ Ու ինչ։ Ուղղակի նստելու ենք, ես մեռնում եմ շոկից։ Այո, Կարող եք մի քիչ տեղ տալ, ես խեղդվում եմ։ բայց ես ավելին չեմ կարող։ Գոնե սիգարետ դուր։ Իսկ դու։ Յոր շնորհակալություն, ես չեմ ծխում։ Դու շարքային։ Ես էլ չեմ ծխում։ Ներեցեք։ Ներեցեք։ Կարելի է ուսումնասիրել ձեր ծխախոտի տուփը։ Սա։ Այո։ Շնորհակալություն։ Գողացված է Գորի եւ Էդիտայի տամից։ Գորի եւ Էդիտայի։ Շատ հետաքրքիր է։ Երբեք այսպիսի բան չեմ տեսել։ Ինձ այդ միտքը Միրայի ծնողներն են տվել։ Վերցրեք։ Այդպիսի լավ մարդկանց քիչ եմ հանդիպել ազնիվ խոսք։ Չեք պատկերացնի, թե նրա մայրը որքան գիրք է կարդացել։ Այո։ Երանի դրա 10% կարդացած լինեի։ Իսկ նա հավանություն տալիս էր այդ ամուսնությանը։ Վերջերս Մոսկվայում էի այդ պատճառով։ Նա չափազանց կիրթ է նման հարցերին խառնվելու համար։ Այսօր առավոտյան ես առաջին անգամ տեսա, թե նա ինչպես է վրդովվում։ Այն էլ Միրայի չափազանց նեղվածության պատճառով։ Եվ ինչ էր ասում։ Առանձնապես ոչինչ, ինչը կարող է վիրավորական լինել։ Նա միայն ասաց, որ Սիմորը պոտենցիալ միասեռական է եւ վախենում է ամուսնական պարտականություններից։ Հասկանում եք, նա արդեն երկար տարիներ է ինչ հոգեբանի մոտ է այցելում։ Նա շատ իմաստուն է։ Այո։ Ու ինչը բերեց այդ կնոջը նման եզրակացության։ Ինչ։ Ինչու են այդ կարծիքին։ Ինչպես կարող է նորմալ մարդը նման կերպ վարվել։ Չի կարող։ Իսկապես։ Լսեք, ինչպես կարող է նորմալ մարդը իր ամուսնության նախորդ գիշեր ինչ-որ հիմարություններ ասել իր հարսնացուին։ Երբ Միրան ինչպես երեխայի սկսում է բացատրել, որ դա հնարավոր չէ, քանի որ ամեն ինչ կազմակերպված է, որ հայրը մեծ ծախսերի է գնացել։ Նա պատասխանում է, որ ցավում է, բայց հիմա շատ երջանիկ է եւ պետք է հանգստանա։ Հիմարություն։ Ինքներդ դատեք, եթե ձեր գլուխը աշխատում է։ Դա նման է նորմալ մարդու։ Թե նման է մարդու, ում պետք է բանտ նստեցնել։ Տեր Աստված, ես չգիտեմ, ինչ ասեմ։ Համենայն դեպս։ Իրոք։ Լավ, մի րոպե լռեք, հա։ Գտնում եմ, որ Մի րոպե լռեք։ Դուք ճանաչում եք Շուշանա Աբրամյանին։ Այո։ Թատրոնի դերասանուհի է, ժամանակին ռադիոյում էր։ Իսկ դուք երբևիցե նկատել եք, որ նա մի տեսակ ծուռ է ժպտում։ Կարծես մի կողմով։ Այո, նկատել եմ։ Պարզվում է, որ նրա մոտ խանգարման նման մի բան է։ Ու գիտեք ինչու։ Ինչու։ Ասում են, որ այդ ձեր նորմալ Սիմորն է նրան հարվածել։ Ու նրան 9 կար են դրել։ Ինչ եք ասում։ Թույլ կտակ հարցնել։ Թույլ եմ տալիս։ Միրայի մայրը ասաց։ 2 ժամ առաջ։ Հա։ Իդե։ Գիտեք ըստ ով եք դուք։ Ինձ թվում է,
որ դուք այդ Սիմորի եղբայրն եք։ Դուք նույնիսկ նման եք նրան, եթե դատենք նրա հիմար լուսանկարներից։ Ու ես գիտեմ, որ նրա եղբայրը պետք է գար ինչ-որ մեկը, կարծեմ նրա քույրն ասաց Միրային։ Դուք նրա եղբայրն եք։ Այո։ Այդպես էլ գիտեի։ Ես այդքան էլ հիմար չեմ, հավատացնում եմ ձեզ։ Հենց որ դուք նստեցիք մեքենան, ես հասկացա, թե դուք ով եք։ Ես չասացի, որ նրա եղբայրն է, ասացի, չէ՞։ Այո, դու ասացիր։ Եվ ես շատ լավ գիտեմ, որ ձեր եղբայրը կոշտուկներ չի վիրահատում։ Սրա մտելու կարիք էլ չկա։ Նա մի 100 տարի խելացի երեխա հաղորդմանն էր մասնակցում։ Ինչ։ Ռադիոյով։ Այդպես չէ։ Այո։ Ռադիոյով։ Այո։ Հիանալի։ Հիանալի։ Գիտեք իմ ամուսինը։ Ասես գաղտնիք լինի։ Նրանց ամբողջ ընտանիքը ինչ որ հորինված անուններով էր։ Լավ, հերիք է, հանգստացիր։ Չեմ պատրաստվում։ Նրա եղբայրը ասում են խայտարակ խելացի։ 16 տարեկանում ինստիտուտ, կարմիր դիպլոմ։ Բայց եթե նա այսքանից հետո խելացի է համարվում, ապա ես Մահաթմա Գանդհի։ Ներեցեք։ Աստվածի։ Պետք է մի բան մտածել։ Պետք է զանգարել Միրային եւ ասել, որ մենք ուշանալու ենք, խեղճ խելագարվի։ Այստեղ անկյունում սրճարան կա։ Գնանք մի բան խմենք, ես էլ կզանգեմ։ Դու է։ Մենք ուզում ենք գնալ ինչ-որ բան խմել, հետո զանգել, կգաք մեզ հետ։ Մենք ուզում ենք ինչ-որ բան խմել, հետո զանգել, կմիանաք մեզ։ Ինձ թվում է նա քեզ չի լսում։ Մենք ուզում ենք ինչ-որ բան խմել, կգաք մեզ հետ։ Ես հասկացա։ Նա Միրայի օր խուլ եւ համր քերն է։ Այո։ Աստվածի։ Անկյունում սրճարան կա, կարող ենք նստել, սուրճ կխմենք։ Դու էլ կզանգես։ Փակ է։ Ես ոչ մի մոտակա սրճարանի տեղ չգիտեմ։ Այստեղ տաքսի չենք գտնի։ Ու ինչ ես առաջարկում։ Մենք կարող ենք Մեր բնակարանն այստեղից հեռու չէ։ 10 րոպե։ Կարող ենք գնալ մի փոքր հանգստանալ։ Դուք էլ կզանգեք։ Զանգել։ Իսկ եթե ձեր եղբայրը այնտեղ լինի։ Չեմ կարծում, հաստատ չեմ։ Այո։ Լավ, գնանք։ Գոնե կզանգեմ։ Ամուսնացած ամենայն գիշատիչ իհակի հետ։ Որքանի հատ ես ծխում։ Սիմոն։ Հիշում ես թե ինչպես էի քեզ 5 տարեկանում նստեցրել, այս հեծանիվի դիմացն ու պտտել ամբողջ բեմով։ Ինձ մեկ թվում է, որ ես այդ հեծանիվից չեմ էլի չել։
Իսկ հիշում ես այն խաղը։ Փոքր ժամանակ շատ էի սիրում։ Խաղի իմաստն այն էր, որ պիտի գնդակն այնպես հարված է իր պատին, որ այն եթեր չէր մրցակիցների գլխի վրայով, եւ նրանք չկարողանային բռնել։ Ես այդ խաղը ված չէի խաղում։ Ված չէի խաղում։ Դու այդ խաղը շատ լավ էիր խաղում, անիմաստամեստություն մի արա։ Այնքան լավ, որ ոչ ոք չէր ցանկանում քեզ հետ խաղալ։ Այդ պատճառով շատ դեպքերում մենակ էի խաղում։ Այո։ Բադին միշտ փորձում էր կոպես խաղալ։ Կոպես գցում էր գնդակը։ Շարժվում։ Մի խոսքով։ Կրկնօրինակում էր քեզ, բայց ոչինչ չէր ստացվում, նա պարտվում էր։ Մեզ համար այդ խաղը ուղղակի խաղ էր։ Եվ հաղթելն այնքան էլ կարևոր չէր։ Կրկին համեստություն ես անում։ Դու միշտ ուզում էիր հաղթել ու շատ լավ գիտեիր, որ բոլորից լավ ես խաղում։ Իմաստունը ինչ ինչ-որ բան նախաձեռնելը անհանգստանում է ու կասկածում։ Հենց այդ պատճառով է հասնում հաջողության։ Շուանցի գիրք համար 36-րդ։ Բադին պարտվելիս միշտ տխրում էր։ Իսկ դու նրա վրա բարկանում էիր, ասելով, որ տխրելու պատճառ չկա։ Երբեք չեմ ցանկացել, որ նա տխրի։ Նա միշտ զգայուն էր։ Նույնիսկ փոքր ժամանակ։ Բադին սիրում է քեզ։ Գիտեմ։ Շատ կոպիտ ես նրա հետ։ Իմ սերը նրա հանդեպ այնքան մեծ է ու մաքուր, որ ես պարզապես չեմ կարողանում դա նրան ցույց տալ։ Սիմոր։ Բռնիր։ Սիմոր։ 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 Ինչպես տեսնում եմ, նա այստեղ չէ։ Հիանալի է։ Այստեղ ավելի շոգ է, քան դրսում։ Մի վարկան։ Ներողություն։ Անցեք։ Այո։ Ես ինչ-որ բան կխմեի։ Հետո կզանգեմ։ Բերանս այնքան է չորացել, որ հիմա չեմ կարողանա խոսել։ Հիմա կնայեմ։ Եվ սառույցը չմոռանաք։
Եթե կա։ Շարքային։ Սրանք ինչ լուսանկարներ են։ Մեր ծրագրին մասնակցած երեխաների լուսանկարներն են։ Երբեք չեմ լսել այդ ծրագրի մասին։ Մանկական ծրագիր է։ Այդքան էլ չէ։ Այդպես էր մինչև Սիմորի գալը եւ գնալուց հետո։ Նրա ժամանակ լրիվ ուրիշ էր։ Պարզապես երեխաների զրույց կլոր սեղանի շուրջ։ Դու էլ էիր մասնակցում։ Ճիշտ այդպես։ Շատ կուզենայի տեսնել, թե ինչպես են իմ երեխային նման հիմարության մասնակիցը դարձնում։ Ես երբեք թույլ չէի տա, որ իմ երեխան իրեն ցուցադրեր բոլորի առաջ։ Նմանների մոտ կյանքը սխալ է ընթանում։ Քանի որ մանկությունը փչացել է, նա այլևս երբեք չի հասունանա։ Միրայի մայրը այդպես էր ասում։ Ձեր եղբայրը երբեք չի կարողանա ապրել նորմալ մարդկանց շրջապատում։ Նա երբեք չի հարմարվի ամուսնությանը։ Տիկին Նաիրը հենց այդպես էլ ասում էր։ Ասել է Ես թքած ունեմ, թե ինչ է Միրայի թանկագին մայրը դուրս տալիս եղբորս մասին, կամ ինչ են նրա մասին խոսում ինչ-որ դիլետանտներ ու շանծնուններ։ Սիմորին 10 տարեկանից բոլորը քննարկում են, բարձրաստիճան մտածողից միջև դասախոս։ Նա ճիշտ կաներ քիթը ցցած մանգար, բայց նա այդպես չէր անում։ Սիմորը պոետ է, իսկական պոետ։ Ու եթե մի տող էլ գրած չլիներ, դուք նրա մի ձեռքի չափ չարժեք։ Գնամ խմելու բան բերեմ։ Ներեցեք։ Ես կարող եմ ձեզ մոտից զանգել։ Իհարկե։ Շատ լավ, կսպասենք։ Այո, այո։ Ինչ է եղել, Սիմոր։ Ոչինչ։ Սիմոր, դու միշտ տխուր ես։ Այդպես չի կարելի։ Ես տխուր չեմ։ Ես նույնիսկ երջանիկ եմ։ Բայց վստահ չեմ, որ ինձ դա է պետք։ Քեզ քնել է պետք։ Քունս չի տանում։ Սիմոր։ Ինչու՞պես այն գործդ որտեղ մի տղա ձուկ է բռնում։ Ձկանը բռնելուց հետո նրա շորթում կծավում է, եւ երբ երեխան ձկանը տուն է բերում ու դնում ակվարիումի մեջ, նա տեսնում է, որ նրա հագինի շորերն են։ Ու Նա կարծեմ, Ուոլտի համար էր գրել, չէ։ այո։ Միշտ ցանկացել ես ցույց տալ իմաստնությունը։ Այնպես չէ։ Ես դա բոլորովին այլ նպատակով էի արել։ Օ, դե իհարկե։ Դու բարի նպատակով այդ երեխային, այսինքն եղբորդ, համեմատում ես ձկան հետ։ Մենք բոլորս էլ ապրում ենք նույն հողի վրա։ Եվ նրանք, գիտություն քեզ, ունեն ապրելու իրավունք այնքան, ինչքան որ մենք։ Գիտություն քեզ, ձկներն ապրում են ջրում, կտակ, բարի նպատակով։ Մարդիկ միշտ իրենց առավել են դասել։ Օրինակ մրջյուններից։ Հնարավոր է այդպես էլ կա։ Բայց ինձ չի թվում, որ դա պատճառը տրորել մի ամբողջ ընտանիք։ Չէ, դու իրոք չես փոխվել։ Մինչ այդ ամենը, ինչի մասին ենք խոսում։ Միրայի
Միրայի։ Մի անգամ զանգել է նրան։ Տարօրինակ էր նա անդադ ասում էր. «Ալո, ալո»։ Քիչ էր մնում մանջատեր հեռախոսը։ Ես ուզում էի համոզել նրան փախչելու ամուսնանալ, երկուսով առանց ուրիշների։ Ինչ սարսափելի է, երբ մեկին ասում ես, որ սիրում ես։ Իսկ նա պատասխանում է. «Ինչ»։ Չեմ լսում։ Ինչ։ Ինչ։ Մեդանտայում ասվում է, ամուսինները պետք է ծառայեն միմյանց, հասկանան, պահպանեն, սովորեցնեն և ուժեղացնեն։ Բայց ամենակարևորը ծառայեն։ Դաստիարակեն երեխաներին, սիրով, անկեղծ և խնամքով։ Երեխան հյուր է տանը, որին պետք է սիրել և հարգել, բայց չիշխել նրան, քանի որ նա պատկանում է։ Աստծո։ Հայր մեր բոլորքինս ես, սուրբ եղեցիան քո։ Ինչ սքանչելի է։ Եղեցի կամ քո։ Բարդ ու խելացի։ Ասաց մեր անապազորդ։ Այդ պատճառով ճշմարիտ է։ Հայր մեր բոլորքինս ես, սուրբ եղեցիան։ Կյանքում առաջին անգամ զգացի պարտականության հրաշքը։ Բոլորը քնում են։ Ինձ էլ է պետք։ Բայց չեմ կարողանում։ Ինչ որ մեկը պետք է արթուն մնա։ Երջանիկ մարդու հետ։ Որպեսև մենք թողում մենոց պարտաբանած և մի տանիրս մեզի փորձություն է։ Ես այստեղ։ Ալբերգի ասմես իջար է, զիկո հարկայություն և զորություն և պարկ ավիդյանը սավի տնից, ամեն։ Հիանալի է, հիանալի է։ Գիտեք, այստեղ դարձել է շատ զով ու հաճելի։ Ես կարող եմ ձեզ մի հարց տալ։ Իհարկե։ Ներողություն, բայց անշտորքություն չի լինի, եթե ես հարցնեմ այն դեպքի մասին, որ Էդիտան էր խոսում։ Ես ին նկատի ունեմ այն ին նկարերը, հիշում եք։ Երևի ձեր եղբայրը պատահաբար է։ Էդիտանով է։ Իմ կինը։ Իհարկե։ Այո։ Դա պատահականություն էր, թե… Այս ինչ հիմարություն է, տիկին Սուզան։ Ինչ ասացիք։ Ներողություն, ես երևի ավելորդ բան ասացի։ Երիտասարդ։ Վերջապես կարողացա զանգել։ Երևի մի ժամ է փորձում էի։ Սառն է։ Այո։ Երբեք այսպիսի շոկ սենյակում չէի եղել։ Ինչ ասացին։ Դու Նաիրայի հետ խոսեցիր։ Ես բոլորի հետ խոսեցի։ Կարող եք հանգիստ լինել, ամեն ինչ կարգավորվել է։ Եվ ինչ է դա նշանակում։ Դա Ինչ է նշանակում է, պատահել։ որ փեսածուն այլևս երջանկությունից չի տարապում։ Ում հետ խոսեցիր։ Արդեն ասացի։ Բոլորի, բացառությամբ հարսնացուի։ Նա փախել է փեսածուի հետ։ Ինչ։ Աստվածի, բայց ինչ քաղցր է։
Ինչ եք մեջ լցրել։ Բայց ձեզ ինչ։ Մի անհանգստացեք ավելի երկար կապրեք։ Ինչպես երևում է, Սիմորը արդեն այնտեղ էր, երբ նրանք հասել են տուն։ Միրան հավաքել է իր բոլոր իրերը եւ նրանք գնացել են։ Իսկ հիմա մեզ հարսանիքի է հրավիրում։ Տիկին Նայրան ինչ ասաց։ Տիկին Նայրը նա պարզապես հրաշք է։ Չես պատկերացնի, թե ինչպես էր խոսում։ Շատ հանգիստ եւ քաղաքավարի։ Հա, նա ասաց, որ Սիմորը խոստացել է հոկեբանի մոտ գնալ։ Չգիտեմ, միգուցե ամեն ինչ կարգավորվի։ Այլևս ուժ չունեմ, մտածել։ Գնանք այստեղից։ Ծխախոտս վերցնեմ։ Սպասեք։ Դուք հիմա այնտեղ եք, չգիտեմ, եթե գնամ, ապա ընդամենը մի քանի րոպեով։ Սպասեք։ Ես կբացեմ։ Ես էլ եմ դուրս գալիս։ Շնորհակալություն։ Ստեսյուն։ Հաջողություն։ Շնորհակալություն հյուրասիրության համար։ Իդեպ էջի։ Սեն ինչ էր կարդացել։ Հաջողություն։ Իսկ դուք տուն ունեք։ Ձեզ մեկը խնամում է։ Չլինի այգու աղավնիները։ Նորից տխուր ես։ Տխուր չեմ։ Ուղղակի ուրախ չեմ։ Էլի քունդ չի տանում, հա։ Ուզես։ Չէ։ Սիմոր, քեզ չի թվում, որ դու կատարելության ես ձգտում ամեն ինչում, պես չի կարելի, պիտի կարողանալ ընդունել թե ուրիշների և թե սեփական թերությունները։ Չեմ հերքում։ Ինձ
Շուշանիկից կպատմես։ Ինչ պատմեմ։ Օրինակ այն, որ այդ ինչպես ստացվեց, որ նրա դեմքին 9 նկար հայտնվեց։ Իհարկե, ցավը տեղը դե չէ։ Քեզ կատուներ բարգացրել, թե այն կնքշությունը, որով նա սիրում էր նրան։ Հերիք է։ Միգուցե դու հասկանում էիր, որ նա սիրում էր կատվին բոլորովին այլ նպատակով։ Իհարկե, դու նայում էիր։ Դա էր պատճառը։ Պոեզիային բնորոշ է, մանավանդային պոեզիային, որը կրում է չինականի և ճապոնականի ազդեցությունը, ցուցադրել ամեն ինչ չափազանց մերկ և զրկված ցանկացած զարդերից։ Դա բնորոշ էր նաև քո պոեզիային։ Ինքնասպանությանը տորը փոքրիկ գործ էիր գրել հյուրանոցի սեղանին դրված թղթի վրա։ Այնտեղ գրել էիր մի փոքրիկ աղջկա մասին, ով մեքենայի մեջ նստած պտտում էր տիկնիկի գլուխը, որպեսզի տիկնիկը նայի կողքի մեքենայի մեջ նստած պոետին։ Բոբոն մի անգամ նույնիսկ ասաց, որ այդ աղջիկը իրոք գոյություն ունի։ Եթե դա նույնիսկ եղել է, ինչում կասկածում եմ, այդ աղջիկը չէր պատրաստում թեքել իր տիկնիկի գլուխը իմ ուղղությամբ։ Նա իրեն ամբողջովին նույնացրել է այս օրինված պատմության հետ և ուրախանում եմ և սարսափում։ Ինչքան եմ ես սիրում նրան, ինչքան է ինձ անհրաժեշտ նրա նուրբ սիրտը։ Նա հիանում է այս կենդանիով, ուզում է, որ ես էլ հիանամ։ Նույնիսկ մթության մեջ ես զգում եմ նրա օտարությունը։ Միշտ այդպես է, երբես չեմ կարողանում հիանալ նույն բանով ինչով որ ինքը։ Մայրիկս ասաց, երբ կարողանաս ազատվել, ավելի երկար ժամանակով կրկին արի մեր տուն։
Լսում եք, ես մի հայեր եմ լսում եմ նրա վայրը։ Անցած ամիս ճաշել էին նրանց տանը։ Սեղանին դրված էին նաև Միրայի պատրաստած ուտեստները։ Աչքերիս հարցունք էր հայտնվել։ Սայգյոն գրում էր. չգիտեմ թե ինչու, բայց շնորհակալությունը միշտ փայլող հարցունքներով է հոսում։ Մայրիկս ուղղակի հետաքրքրությունից ուզում էր իմանալ. ձեր ընտանիքում եղել են հոգեկան խնդիրներ ունեցող մարդիկ։ Սխալ չհասկանաս, ինքդ գիտես ինչքան է նա անհանգստանում ու ուզում է ամեն ինչ իմանալ։ Իրականում նրա մայրիկին բոլորովին այլ բան է հետաքրքրում։ Ավելի կոնկրետ 3 բան։ Առաջինը բացատրել անհնար է։ Երկրորդն այն է, որ քո մեջ միանշանակ ինչ-որ տարօրինակ բան կա։ Եթե դու դեռ չես գերել Միրայի։ Եվ վերջին։ Նրան դեռ անհանգստացնում է այն, որ դու ասացիր, թե կուզենայիր սատկած կատու լինել։ Երբ նրա մայրը հարցրեց. Սիմոր, ինչ ես անելու պատերազմից հետո։ Դու պատասխանեցիր, որ ինձ թվում է այն երբեք չի ավարտվելու։ Եվ ես ընդհանրապես մի բան գիտեմ։ Եթե ավարտվի, ապա ես կցանկանայի լինել սատկած կատու։ Սիմոր, դու խելագար ես, գնա բժիշկ Սիրունյանի մոտ։ Ես գիտեմ, որ դու կատակ էիր անում, եթե բացատրես նրան, նա կհասկանա։ Դե բացատրիր, Սիմոր, բացատրիր, նախընտրում է։ Բուդդիստական ձեն ուղղության մի լեգենդում ուսուցչին հարցնում են, թե որն է աշխարհում ամենաթանկ բանը, եւ նա պատասխանում է. սատկած կատուն, որովհետև այն գին չունի։ Նա հանգստացավ։ Բայց չի ամբերում գնալ տուն և կիսվել մայրիկի հետ։ Ինչի անել է կատվիկ է չէ։ Նա այլևս չի ասում սքանչելի է։ Այնքան ես ողջունել նրան, որ նա փոխել է օրորյա խոսելացել։ Միրա, գիտես թե ինչպես է բնորոշվում սենտիմենտալիզմը։ Մենք սենտիմենտալ ենք, երբ որևէ էակի հանդեպ ավելի նուրբ ենք, քան Աստված։ Աստված միանշանակ սիրում է փոքրիկ կատվիկների, բայց ամենայն հավանականությամբ առանց հագցրած կոշիկների, ինչպես գունավոր ֆիլմերում։ Այդ գեղարվեստական դետալը նա թողնում է սցենարիստներին։ Նա անհանգստանում է, երբ իր սերի իմ հանդեպ մեկ գալիս է, մեկ գնում, մեկ հայտնվում է, մեկ կորչում։ Նա կասկածում է, որ իր սերը իրական է, որովհետև այն այդքան ուրախ ու զվարթ չէ, ինչպես այս կատուն։ Ինձ վերջերս մի հարց է տանջում։ Միթե իրական պոետը կամ ստեղծագործողը միակը չէ։ Իհարկե, չի կարելի այդ կոչումը տալ գիտնականի կամ առավել ևս հոգեբանի։ Չնայած հոգեբանների մեջ եղել է մի մեծ էպիկական պոետ, նույն ինքը Ֆրեյդը։ Սիրելի ընթերցող, ըստ ձեզ, որն է պայծառատեսի համար ամենակարևոր և նուրբ օրգանը։ Իհարկե աչքերը, կարող եք կրկին հիշել իմ մեջբերումը Կաֆկայից։
Հիմա ամեն ինչ պարզ է։ Հասկանում եք, որ ճիշտ աչքերից է գալիս։ Ինչքան ուզում եմ աստղագետը թող պնդի, թե մահվան պատճառը թոքաբոր բնե, միայնակությունը կամ ինքնասպանությունը։ Եթե պարզ չէ, բայց Արատեսի մահվան իրական պատճառը։ Սիմոր, դու շատ քիչ ես շփտում, այդպես չի կարելի։ Այսպես լավ է ստացվում։ Զոզո։ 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 Ես իրոք թվաց, որ ես կապապն եմ։ Որտեղ ես։ Ես։ Այստեղ եմ, Սիմոր։ Միթե ինձ չես տեսնում։ Դու։ Այո։ Թող դավար ինձ մոտ։ Որտեղ ես։ Ինչու ես եկել։ Սիմոր։ Ըստ քեզ, ինչու են մարդիկ վախենում մթությունից, հա? Տես օրինակ, կույրերի համար միշտ մութ է, չէ՞։ Բայց դրանք չեն վախենում։ Իսկ չկույրերը ինչ վախենում են, որ դիմացը չեն տեսնի ու կընկնեն, հա? Չէ։ Մարդը վախենում է, Սիմոր, որովհետև մթության մեջ տեսնում է ինքն իրեն։ ու մնում է միայնակ սեփական վախերի հետ։ Նայեք թե ով է։ Հետաքրքիր արարած է, չէ՞։ Նա քեզ սիրում է։ Այո։ Ոչ! Սխալվում ես։ Նա սիրահարված է ամուսնական կյանքին միայն։ Նա բնազդով խաղում է իր բնի մեջ։ Ամուսնությունից նրա սպասելիքները եւ անհեթեթ են եւ ուզիչ։ Նա ուզում է գնալ վարակույրներ, հղիկանանց համար զգեստներ։ Նա նույնիսկ ուզում է հեռանալ հայրական տնից։ Նա ուզում է շատ երեխաներ, բայց նման իրեն։ Ոչ քեզ։ Չէ։ Այո։ Էլ ինչ է ուզում երեխայից, ով անընդհատ վազում է մոր հետևից, հա։ Եթե այդքան սիրում ես, ինչու եք տաքսնում նրան բադից։ Ես չէի։ Դու գիտեիր նրա պատասխանը, շատ լավ գիտեիր, բադին կատեր նրա, եթե իմանար, թե ինչի համար է ուզում ամուսնանալ։ Բայց կարելի է այդ պատճառով ատել։ Երևի հնարավոր է։ Բայց այդ ամեն ինձ թվում է այնքան մարդկային։ Բան ինչի հասկանամ։ Ես սիրում եմ Միրային ու համարում եմ նրան անսահման քաջ։ Քաջ։ Սիրում ես։ Հիմար։
Եթե քնրայի Դավիթ վասես, խնդրում եմ։ Կարող ես գոնե մեկ անգամ ինձ լսել։ Կյանքիդ մեջ առաջին անգամ, հա։ Չէ։ Ինչ։ Ազատիչը։ Ցավում է ողջ մարմինս, բայց ցավ չկա։ Ձեռքս թուլանում է և գլուխս ծանրանում։ Ինչ անել, ինչպես փրկվել։ Ձայնն ինձ հուշում է, որ պետք է քնել։ Մատությունն է ամեն ինչ պատել։ Մատությունն է աչքերս կուրացրել։ Չկա ոչինչ, լոկձովը լայն, որում լողում եմ ես միայն։ «1972 թվական, ճամբար, սիրելի Բեսի, Լես, Բեատրիսա, Ուոլտ և Ուեքեր, ես կխոսեմ իմ ու բադիի անունից, քանի որ նա հիմա զբաղված է իր գործերով, այդ չարաճճի հիանալի տղան ցավոք միշտ զբաղված է իր գործերով, մենք ձեզ բոլորիդ ահավոր կարոտել ենք, ինչու եմ ես ծնվել այսքան անպաշտպան այսպիսի երկարատև բաժանումներից, լավ, փոխենք թեման, այս գիշեր ես երազում տեսել եմ բադիին, բայց շատ տարիներ հետո, վերջնականապես զրկված իմ կասկածելի, բայց սիրող ներկայությունից։ Նա նստած էր և մեծ սև տպագրական մեքենայով գրում էր այսօրվա մասին, բադին ծխում էր և արդեն ալեհեր էր, Լեսնը ավելի մեծ էր, քան դու հիմա։ Ինձ ամենաշատը գրավեց նրա տանտեսքը, այն պարզապես իր մանկության երազանքն էր, գեղեցիկ պատուհան, որից նա վստահ եմ, ժամանակ առ ժամանակ նայում է երկնքին։ Չորս կողմից գրքեր են, չնայած նրան, որ պահարան չկա, բլոկնոտներ, սրված մատիտներ, իր սև գրամեքենան և այլ հետաքրքիր իրեր։ Նա երջանիկ կլինի այդ տանը։ Քանի որ այդ ժամանակ ես չեմ կարողանա դա անել, խնդրում եմ, ասեք նրան, որ նրա տունը շատ գեղեցիկ է։ 1000 անգամ համբուրում եմ ձեզ, Սիմոր։
Վաղ նորից գնալու եմ համալսարան։ Գիտեմ։ Խոստովանում եմ։ Գիտեմ, չնայած ոչ միշտ, բայց գիտեմ, որ իմ ամենակարևոր գործը 325 լսարանի դասերն է։ Եղբայրդ եմ, չէ՞։ Նույնիսկ մի տարօրինակ զգացում ունեմ, որ աշխարհում չկա մի վայր, ուր ուզեի ավելի հաճույքով գնալ, քան այդ լսարանը։ Մի անգամ դու ասել էիր, որ մենք ամբողջ կյանքում տեղափոխվում ենք մի սուրբ հողից մյուսը։ Ալո։ Միրա, ուշադիր լսիր։ Հայդ խոսել է Բժիշկ Սիրունյանի հետ։ Ո՞մ։ Նա պատմեց ամեն ինչ, ծառերի ու պատուհանի մասին, այն մասին, թե տատիկին ասել է ինչպես պետք է թաղել իրեն, մի խոսքով ամեն ինչ։ Ո՞մ։ Ու լսիր։ Նախ նա ասաց, ուղղակի հանցագործություն է, որ նրան հոսպիտալից դուրս են գրել։ Նա ասաց հայրիկիդ, որ չի բացառվում, ընդհանրապես չի բացառվում, որ Սիմորը կարող է կորցնել ինքնակառավարումը։ Մենք ահա որ անհանգստանում ենք, հայրիկդ երեկ նույնիսկ ուզում էր գալ ու քեզ տուն բերել, եւ Չէ, մամ, տուն ես հիմա չեմ վերադառնա, հանգստացի։ Ախ, Միրա, Բժիշկ Սիրունյանն ասաց, որ Սիմորը Մամ, հարմարավետ է ձեր համարը, լավ եք զգում ձեզ։ Ոչինչ։ Այն համարը, որտեղ մենք հանգստանում էինք պատերազմից առաջ, մեզ չասավ։ Միրա, հարցնում եմ վերջին անգամ, ինչպես ես, ամեն ինչ կարգին է։ Հա, մամ, 100-րդ անգամ համ։ Ու դու իսկապես չես ուզում տուն վերադառնալ։ Չէ, մամ։ Միրա, հայրիկդ երեկ ասաց, որ պատրաստ է քեզ փող տալ, որ դու գնաս ինչ-որտեղ հանգստանալու, այդ ընթացքում որոշես։ Ոչ, շնորհակալություն։ Մամ, ես խոսակցությունը։ Չեմ հասկանում, ինչպես կարողացար այդ տղային սպասել, մինչև պատերազմը վերջանա։ Մամ, խնդրում եմ, արի ավարտենք։ Սիմորը հիմա կգա։ Որտեղ է նա։ Լողափում։ Մենակ։ Նա քաղաքավարի է։ Մամ, ասես գժի մասին խոսես։ Իհարկե ոչ, Միրա։ Ես դա նկատի չունեի, ես Ամենայն դեպս ձայնդ է այդպիսին։ Արի ես քեզ վաղը զանգեմ։ Միրա, լսիր ինձ։ Միայն ուշադիր։ Լսում եմ։ Հենց Սիմորը ինչ-որ տարօրինակ բան անի, մի անգամից զանգիր ինձ, լավ։ Մամ, ես Սիմորից չեմ վախենում։ Միրա, խոսք տուր։ Միրա։ Լավ խոսք եմ տալիս։ Ցտեսություն բարևիր պապային։ Սիմիկը։ Սիբիլա։ Դուք տեսել եք Սիմիկի։ Լավ կատվեք։ Արի ինձ մոտ։ Մամ ջուրը մտնեմ։ Հետո կատվիկ, հետո։ Դու գնա խաղալու։ Աման էլ գնա տիկին Կարինեի մոտ։ Մի քիչ խմի։ Քեզ էլ զեյթուն կբերի։
այդպես էլ չի ստացվում ավարտել այս գործը։ Նույնիսկ այն դեպքում, երբ գիտակցում եմ, թե ինչ անհաջող պատմվածք եմ գրել Սիմորի մասին, որտեղ ակնհայտ երևում է իմ ինքնահաստատվելու, Սիմորին հավասարվելու ձգտում։ Այնքան եմ կենտրոնացել սեփական եսի շուրջը, որ մոռացել եմ ամենակարևորի մասին, ամենաիրականի, մի թռչունի, ով ապրում էր մեր մեջ, բուդդիստի և իրական պոետի մասին, ով ամենաքիչը կցանկանար, որ ես գրեի այս գործը։ Բայց, Սիմոր, միթե ես կարող եմ ջնջել այս գործը, ջնջել ինձ։ Սիմիկ կգաս մանգալու։ Բարև, Սիբիլլա։ Կգաս մանգալու։ Ես էլ քեզ էի սպասում։ Հա, ինչ կա։ Ինչ։ Ասում եմ, ինչ նորություններ կան։ Պապաս վաղ ինքնաթիռով կգա։ Հա, ճիշտ է, ժամանակն է, որ պապատ գա։ Ես էլ էի նրան սպասում։ Դեռ սպասում եմ։ Իսկ ուր է այն կինը։ Այն կինը։ Դժվար է ասել, Սիբիլլա, նա ամենտեղ կարող է լինել։ Օրինակ Վարշավայի մոտ, մազերը կատնագույն են ներկում։ Կամ սենյակում խեղճ երեխաների համար տիկնիկներ է կարում։ Սիբիլլա, ինձ ավելի հեշտ հարցեր տուր։ Ինչ սիրուն շոր ես ակել։ Այս աշխարհում ամենաշատը ես սիրում եմ կապույտ գլխարկներ։ Բայց դրլիվ դեղին է, դեղին։ Լուրջ։ Մի քիչ մոտիկ արի։ Դու ճիշտ ես։ Ես ապուշ եմ, ապուշ։ Կգաս մանգալու։ Ես կմտածեմ։ Լուրջ ես մտածում եմ։ Նարինեն ինձ ասել է, որ դու դաշնամուր նվագելուց թողերես քո կողքը նստի։ Նարինեն քեզ ասաց։ Հա։ Դե դու գիտես, Սիբիլլա, ինչպես է լինում։ Ես նստած դաշնամուր էի նվագում, դու չկայիր։ Իսկ Նարինեն եկավ ու նստեց կողքս։ Ինչ անեի, հրեի նրան։ Հա, հրեի։ Չէ։ Չէ, Սիբիլլա։ Բայց ես գիտես ինչ արեցի։ Ուշակիր։ Ինչ։ Ես պատկերացրեցի, որ նա դու ես։ Գնանք մանգալու։ Լավ։ Ինձ թվում է ես կարող եմ։ Ես անգամ կհրես նրան։ Ում։ Նարինեի։ Չէ, չեմ անի։ Անընդհատ նրան ես հիշում։
երազանքներ ու երազներ։ Լսիր, Սիբիլլա, գիտես մենք հիմա ինչ կանենք։ Կփորձենք բռնել ձկնիկ բանանիկին։ Ձկնիկ բանանիկ։ Դու մոմ սիրում ես։ Մոմ։ Մոմ։ Շատ։ Իսկ դու։ Դու զեյթուն սիրում ես։ Զեյթուն շատ։ Մոմով զեյթուն։ Առանց դրա տեղ չեմ գնում։ Իսկ դու նարնեին սիրում ես։ Հա։ Հա, իհարկե։ Ինքը չի նեղացնում մեր հյուրանոցի դիմացի փոքրիկ շներին։ Դու կարող ես չհավատաս, բայց կան աղջիկներ, որոնք սիրում են փայտով ծեծել նրանց։ Իսկ նայեն են երբեք չի նեղացնում, ձեռ չի առնում։ Դրա համար էլ սիրում եմ։ Իսկ ես սիրում եմ մոմ ծամել։ Բոլորն են սիրում։ Այսօր չենք լողալու։ Ես նրան չեմ տեսնում։ Դե պարզ է նրանք շատ տարօրինակ ձկներ են։ Ու նրանց կյանքը շատ տխուր է։ Գիտես նրանք ինչ են անում, Սիբիլլա։ Չեմ։ Նրանք լողում են բանաններով լի քարանձավ։ Նայում ես մտնելուց առաջ ձկներ են սովորական, բայց ներսում իրենց խոզավարի են պահում։ Մենք չենք մոռացել, չէ՞։ Հերթը հասավ մի ձկան, որ քարանձավ մտավ
ու 78 բանան կերավ։ Եվ զկնիկ բանանիկները այնքան են ուտում, որ փքվում են ու դուրս գալ չեն կարողանում։ Բա հետո ինչ է լինում։ Հետո երբ։ Ինչի մասին ես խոսում։ Ձկնիկ բանանիկներին։ Ուզում ես ասել, երբ չեն կարողանում դուրս գալ։ Ահա։ Տխրում եմ ասելուց, բայց մահանում են։ Ինչի։ Եվ անդանում են բանանի տենդով։ Ահա որ հիվանդություն է։ Սիմար։ Սիմար, Սիմար։ Նորից քոնը չի տանում։ Ափսոս։ Դու այնտեղ այնքան հետաքրքիր բաներ կտեսնեիր։ Այնքան ծանոթ ու անծանոթ դեմքեր։ Վաղուց հեռացած ընկերներ ու բարեկամներ։ Հեռացիր։ Ինչու ես եկել։ Ես չի հեռացել։ Դու ամենափոքրիկ արձակուրդ, բայց կացի, որ պետք եմ։ Դու ինձ էիր կանչում։ Չէ։ Սոտ! Ստում ես նայելով աչքերիս մեջ։ Քեզ թվում է կստացվի։ Չէ որ ես քեզ գիտեմ։ Չէ որ դու ես ինձ մոտ եկել։ Հիշում ես այնտեղ անտառում։ Միայնակ շրջում էիր։ Քեզ ընկեր էր պետք եւ ես եկա։ Մոռացել ես։ Չէ, մոռացել։ Դու բոլորի համար տարօրինակ ես։ Խելագար։ Միայն ես էի քեզ հասկանում։ Բադին կողքս էր։ Բադին նախանձում էր քեզ։ Դու նրան պետք էիր։ Միակ մարդն էիր, ում հետաքրքրում էին նրա տխմար պատմվածքները։ Հերիք է, հերիք է։ Դու շատ լավ գիտես, որ ճիշտ է։ Սխալվում ես։ Վախկոտ։ Անգամ կճուճունը չի երեքում նայել աչքերիս մեջ։ Պոետս քեզ երևակայել։ Քեզ թվում է կարող ես ինձ հենց այնպես մոռանալ։ Մարդասպան։